daher gerne. Also jetzt bitte Kebab, mein Onkel gemacht hat. Samana Kovni, ach, hat Martelino. Inga ist ganz hart und zerschalbume. Elinun, ach, hat der Bonum. Mir war auch schon genau als zum Mord. Tee, bitte, es ach, hat du zu nichts Personen. Gnume, schadet, tschüss. Handy Bett, nie hat kein. Gaja saf, ures gnum machtach bei. Jetzt gnume as zu mod. Uzumem pat mel tech kan jes ach katem. De kasse zor mi ad galka. Gisher tereg mane gali sorudo. Bat uda luban chi gtnum. Vos techteles. In chu kera kur ches hasen. Shad laf asap. Ach kat machta jef shauna ketz ish chanapa. Գնում էր, հանդիպեց մի հատ սիրուն աղջիկը, աղջիկը անսավ, ուր ես գնում, ես գնում եմ աստու մոտ, ուզում եմ պատմել, թե ինչքան ես աղքատը, թե կասես, որ մի հատ աղջիկը, սիրուն, ջահել, հարուտ, բայց չի կարող ուրախանա, շատ լավ ասավ աղքատ մարդա և շառունակեց իշ ճանապար, գնում էր, հանդիպեց մի հատ չոր ծաղտ, բայց է ջրի ափին էր, բայց էլի չոր էր, ինչ պիտի անի բոր, բարի օր մարդ աղբեր, ուր ես գնում, ես գնում եմ աստու մոտ, ուզում եմ պատմել, թե ինչքան ես աղքատը, թե կասես, որ մի հատ ծաղկը, բայց է ջրի ափինա, բայց էլի չորը։ Շատ լավ ասավ աղքատ մարդա և շառունակեց իր ճանապարհը։ Գնում էր, հանդիպեց մի հատ բարձր ծառի տակ, մերկ մի հատ ծառին դեմ առած, ալև որ մարդ ու պատկերով նստած էր աստված։ Բարի օր, ասավ աղքատ մարդա և կայնեց աստու առաջ, բարով եկար ասավ ասված, ինչ ես ուզում, էն եմ ուզում, որ ամեն մարդին հավասար աչկով մոտիկ անես, մեկին ավար չանես, մյուսին էլ խավար, դե գնա ես քու բախտը թվել եմ, գնա վայելի, գած էլի բան ունեմ ասելու, ու պատմեց քալի մասին, սիրուն աղջկան չող ծաղի խնդրանքները, ատված բոլորի բաղտատվեց և աղքատ մարդը ընգավ ճանապա, գնում էր, հանդիպեց չոր ծաղին, ծաղը ասավ, ինձ համար ինչ ասավ ասված, չես համար ասավ, որ դու ենքան պետքա չոր մնած, միջեր կուտարկի ոսկին հանեն դու կկանաչես, դե արի իմ տակի ոսկին հանի ձոքութ, համքե ձոքութ, դու կհագուստանա, ես էլ կկանաչեմ, չէ, ես ժամանակ չունեմ, ասված այնց պաղթատվել, ես գնում եմ նրա հետևին, գնում էր, հանդիպեց սիրուն աղջկան, աղջիկ ասավ, ինչ համար ասված, չես համար էլ ասավ, որ դու ենքան պետքա տխուր մանգած, միջև մի կյանքի ընկեր գտնես, ամուսնանաս, ուրախանաս, դե արի դու դարլի իմ կյանքի ընկերը, ասավ աղջիկը, չէ, ես ժամանակ չունեմ, աստված այնց պաղտատվել, ես գնում եմ նրա հետև, գնում էր, հանդիպեց գալին, գալի ասավ, ինձ համար ինչ ասավ ասված, գալի աղբեր, քեզանից էլ հետո ես հանդիպեցի չոր ծաղի ու սիրուն աղջկան, աղջիկը ծաղային ծասա, արի ինտակի ոսկին հանի, համքե զոգութ, հանի ծոգութ,
Ես ասաց իչ է չէ, ես ժամանակ չունեմ, ասաց այնց պաղտած վեր ես գնում են նրա հետևից, Սյուն աղջիքն էլ ինձ ասավ, Ալի իմ հետ ամուսնացի, ես էլ ասեցի չէ, ես ժամանակ չունեմ, ասաց այնց պաղտած վեր ես գնում են նրա հետևից, բայց համար էլ ինչ ասավ ասաց, կեզ համար էլ ասաց, որ պետք Սոված մանգ այդ միջև մի անխերկ մար գտնես, ուտես կշտանաս։ Գայլի ասաց, թեզադից էլ ինչ անխերկ մար գտնես, և կերավ անխերկի մարին ու կշտացավ։ Հաջողություն երեխաներ։